Մաքսային տեսուչների ծառայողական պարտականությունները դիտավորյալ չկատարելու հետևանքով պետությանը պատճառվել է մոտ 700 միլիոն դրամի վնաս, այսինքն այդքան գումարի չափով հարկեր, տուրքեր, այլ պարտադիր վճարներ չեն կատարվել բյուջե։ Նախաքննություն իրականացրել է հակակոռուպցիոն կոմիտեն, գործը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ Պետեկամուտների կոմիտեի Բագրատաշենի Մաքսակետի երկու տեսուչի համաձայնությամբ բեռնատարների վարորդների օժանդակությամբ առանց ապրանքի առկայությունը ստուգելու թույլատրվել է Հայաստանից դատարկ բեռնատարների ելքը։ Նույն պահին ՊԵԿ մաքսանենգության դեմ պայքարի ծառայողները կանգնեցրել են նշված տրանսպորտային միջոցները, իրականացրել են մաքսային զննում, մաքսային տեսազննում, այնուհետև նաև իրականացրել են բեռների զննում, պարզել են, որ 4 բեռնատարները ամբողջությամբ դատարկ են և դրանցում բեռները բացակայում են։ 2023-ի վերջին մաքսային տեսուչի մտերիմներից մեկը Իրանից ներմուծել է 87.6 տոննա ավտոյուղ, բայց ներքին սպառման նպատակով ներմուծված ապրանքի համար 69 միլիոն դրամի հարկեր տուրքեր չվճարելու համար տնտեսվարողը դրանք ձևակերպել է վերաարտահանում մաքսային ընթացակարգով։ Բեռնատարների կապարակնիկները մինչև Բագրատաշեն հասնելը անվնաս բացվել են, բեռը դատարկվել, կապարակնիկները կրկին տեղադրվել, ապա նոր բեռնատարները հասել են Մաքսակետ։ Քնիչ Մարգարյանի խոսքով ՊԵԿ-ը հաղորդում է ներկայացրել հակակոռուպցիոն կոմիտե ստուգելու մաքսային տեսուչների մասնակցությունը դեպքերին։ Քնչական գործողությունը այդ թվում նաև համատեղ ՊԵԿ ծառայողների հետ պարզեցինք, որ ՊԕԿ ծառայողներից մեկը ունի մտերիմ հարաբերություններ այս հանցավոր մեխանիզմում ընդգրկված անձանց, ընդ որում գլխավոր դերակատարի հետ, անգամ արկային բազմաթիվ տեսագրություններ կամ ֆոտոլուսանկարներ, որոնցում ՊԵԿ-ի աշխատակիցը նշված, այսինքն անձավոր սխեմայի ղեկավարների հետ տարբեր խնջույքների, տարբեր առիթների մասնակցություն ունեն, այսինքն դա միանշանակ վկայեց այն հանգամանքը, որ ՊԕԿ ծառայողները ակտիվ մասնակցություն են ունեցել այս ամեն ինչին, ինչի արդյունքում ապրանքները գալով Հայաստանի Հանրապետության Իրանի Իսլամական Հանրապետությունից փաստացի ձեռք են բերել ԱՏՄ ապրանքների կարգավիճակ, այսինքն դրանք իրացվել են Հայաստանի Հանրապետության տարածքում, սակայն դրանց հետ կապված որևիցե հարկեր, տուրքեր և պարտադիր այլ վճարումներ Հայաստանի Հանրապետության բյուջե չի իրականացվել։ Բացի նշված դեպքից, մեկ այլ ընկերություն նույն մեխանիզմով 2022-23 թվականը 19 ապրանքային հայտարարագրերով Իրանից ներկրել է 817 տոննա ավտոյուղ, ձևակերպել վերաարտահանում մաքսային ընթացակարգով։ Ապրանքը արտահանվել է Հայաստանից, փաստացի շարունակել մնալ Հայաստանում, իրացվել, բայց ըստ փաստաթղթերի բոլորը իբր արտահանված են եղել երրորդ երկրներ, առանց միության ապրանքների կարգավիճակ ձեռք բերելու։ Հայաստանից բեռնատարների ելքը թույլատրել են նույն մաքսավորները։ Ոչ թե խնդիրը կկայանա յուրաքանչյուր անձի մոտ հարկ չվճարելը, այլ ընդհանրապես հարկ չվճարելու եղանակով գերշահույթ ստանալը։ Այս պահին մեր վարորդի շրջանակներում չունենք վերականգնված գումարներ, սակայն վարորդի շրջանակներում անձինց, ովքեր ներգրավել են որպես մեղադրյալ կամ հարուցվել է քրեական հետապնդում այդ անձանց նկատմամբ, հիշյալ անձանց գույքերի վրա դատարանի համապատասխան որոշմամբ տրվել է արգելանք, ապահովելու հետագայում պետության պատճառված վնասը այդ թվում վարորդային ծախսերը։ Մեղադրանք է ներկայացվել 15 անձի, մաքսային երկու տեսուչն ու մեկ վարորդ կալանավորված են, հանցավոր շղթան ղեկավարած ազգությամբ հայ վրաստանի քաղաքացին հետախուզվում է։ Մայա Խաչատրյան, Սեյրան Անտոնյան, Լուրեր։